Էլի օրս սկսվում է Wildberries-ից։ Միտեղ լսել էի, որ ծառերը բուժիչ հատկություն ունեն, ունի բուժում են։ Դրա համար, քանի որ նախորդ օրը շատ լարված էր, որոշեցի քայլել ու մի հատ տեսեք ինչքան սիրուն են ծառերը, մենք ուղղակի կողքով անցնում ենք ու չենք նկատում այս սիրունությունը։ Մի հատ ստեղ նայեք։ Տեմուի unboxing-ների մեջ տեսել եք էլի սրանից մոխրագույնը, հեսա սրանք են մոխրագույնները և սրանք լինելու են սպիտակները արդեն 50 հատ։ Շատ էժան է, թեթև է, բայց լիքը բաների համար ինքը հարմար է, անգամ այսպես ինչ-որ ժակետիկների համար, սենց անգամ սվիտրերը իրանից նորմալ լինում են կախել, մյուս տեսակի կախիչները, որ ուզում եմ պատվիրեմ, դրանք այս տիպիններն են, սենց կիսաշրջազգեստների, տաբատների ու կիսաշրջազգեստների համար, որովհետև սենց շատ հարմար է իրանց կախելը, երբ որ արդուկած վիճակում է, սա դեռ արդուկած չի։ Մոռանանք ինչի համար ենք հավաքվել։ Չէ, ինձ դանակա պետք։ Ինչքան հնարավոր է, ինչ որ հնարավոր է կախել, ես սիրում եմ, որ լինի կախած հարթուկած վիճակում։ Ես իհարկե իրանցից 10 հատը կվերցնեմ ինձ մոտ։ Կամ չէ, սրանք կտանեմ հանդերձասենյակ, ինձ մոտ կբերեմ մոխրագույնները, որովհետև սրանք ավելի շատ եմ հավանում։ Եկա հանդերձասենյակ ցույց տամ, հիմա սենց նայեք ինչքան տարբեր կախիչներ են, այս բոլորը արդեն կփոխարինենք միանման, միագույն կախիչներով, միատեսակ, հա։ Նրանցով կկախենք, որ ավելի սիրուն ու հարմար լինի։ Նոր նկարեցի վիդեոյի շարունակությունը, մի հատ վիդեո եմ նկարում, որի մեջ ես փորձում եմ, այսինքն շարունակական վիդեո է, որը չգիտեմ երբ կավարտվի, փորձում եմ շուտ արթնանալ, նպատակը ժամը 6-ին արթնանալն է, ու ամեն օր ինչ-որ քայլեր եմ անում դրա համար, նոր պատմեցի ու այդ վիդեոն երբ որ գա, հուսով եմ, որ կգա, որովհետև ես որոշել եմ դա գցեմ այն ժամանակ, երբ որ արդեն իմ համար օքեյ է, սովորական բան է 6-ին արթնանալը, morning routine անել, նկարեցի update-ը, ըստ որի վաղը պետք է հեռախոսս դնեմ բանալիով փակվող դարակի մեջ և այդ բանալին պահեմ այլ սենյակում, որ մինչև սենց փնտրեմ, գտնեմ, արթնանամ և այլ չուզենամ գնամ պարկեմ քնելու։ Հիշեմ, թե ինչքան բաներ կան անելու ու այդ ինձ օգնի, որ շուտ արթնանամ։ Սպասեք վիդեոին, ովքեր որ մեծ պլաններ ունեն, բայց չեն կարողանում շուտ արթնանալ։ Սենց բարձերը դնում եմ, որ կարողանամ սենց աշխատել հարմար պայմաններում։ Այսօր պետք է 2 պրոյեկտ պատրաստի արդեն ուղարկեմ, պլանավորեմ այս շաբաթը, որովհետև շատ խառը շաբաթ է լինելու, չգիտեմ այդքանը ոնց պետք է հասցնել, մեգա պլանավորման շնորհիվ, իհարկե ինձ թվում է հնարավոր է, հուսանք, ու հուսանք, որ բլոգս էլ չի տուժի այս ամսվա զբաղվածություններից և հակառակը ավելի կզարգանա։ Մի քիչ կասկածում եմ, բայց դե։ Okay, ես հիմա պետք է 2 հատ պրոյեկտ ամբողջական վերջնական տեսքի բերեմ և ուղարկեմ, պետք է պլանավորեմ ոնց ասացի և պրեզենտացիա սարքեմ, դել հետո կասեմ ինչի համար, որից հետո կպատրաստվեմ վաղվան։ Իմ կարծիքով այդ կտևի մոտ 4-ից 5 ժամ, հիմա ժամը քանիսն է, ժամը 4-ն է։ Ոնց է անցնում սենց արագ ժամանակը։ Ուշս։ Եմ խոհանոց, որ համ սուրճ խմեմ, համ էլ աշխատեմ, իսկ ստեղ միացրած է Վարդանի, օй, տակառիկով ասի վրա, Վարդանի traveling հաղորդումը, ինչ էր, Վարդան travel ոնց որ։ Այս վերջերս անընդհատ միացնում եմ իրա վիդեոները ու դե բնական է Dreamboard-իս մեջ ավելացավ ևս մի կետ, խմբային ճամփորդությունների վերաբերյալ, մինչև այս ես տենց չեմ մտածել, որ ինչ եմ ուզում Dreamboard-ի մեջ լինի ճամփորդություն, բայց արդեն կա։
Հողի ծառ եմ տնկել դրա համար։ Չեմ կարա բացատրեմ, թե ինչքան շատ է մեզ օգնում ռոբոտ փոշեկուլը։ I'm starting the cleanup. Միշտ բոլորին խորհուրդ եմ տալիս, որովհետև ինքը իդեալական ժամանակի խնայողության միջոց է, որը արժի հաստատ ներդրում անել ու գնել։ Չգիտեմ երևում է թե չէ, թե ինչքան եմ հոգնել ես, պլանների մեծ մասը արեցի, բայց ինչ-որ բաներ հիմա պետք է անեմ, մնաց պարկած կանեմ ավելի ճիշտ, հիմա որոշեմ, թե ինչ եմ հագնելու վաղը, շաբաթվա կուզենայի դնել շորեր, բայց չեմ հասցնի այդ հաստատ, կարդուկեմ, կդնեմ վաղվա շորերը ու քնելու, ինչքան էլ հավես չունեի հարդուկելուն, նենց բան եմ ընտրել, որ մի ժամ պետք է հարդուկեմ։